ավելի սուր պայքարի անհրաժեշտություն կա այս փուլում։ Կոռուպցիան որպես ազգային անվտանգության մակարդակի հարց երկրի նախագահն այս շաբաթ առանձնացրեց, երբ Հայաստանին ծանոթացնում էր։ Տարիներ շարունակ համակարգը ղեկավարած փորձառու Գորիկ Հակոբյանին փոխարինելու է եկել նոր սերնդի երիտասարդ ներկայացուցիչ, ում Սերժ Սարգսյանը բնորոշեց. նույնիսկ զուգահեռ ընթացող գործընթացներում խնդրի լուծման ամենաճիշտ ճանապարհը գտնելու ունակությամբ սկզբունքային խստապահանջ աշխատակցի։ Բոլորը փաստեցին, սա այն կառույցն է, որտեղ պետությունը չի կարող փորձարկումների շքեղություն թույլ տալ։ Արդեն նաև Սուրբ Վարդան Մամիկոնյանի շքանշանը կրծքին կառույցին նախկին տնօրենը, այժմ որպես երկրի ղեկավարի խորհրդական է աջակցելու հայրենիքին ծառայությունը ստանձնածներին։ Ես իմ գործընկերները ամեն հնարավոր ամեն ինչ, որպեսզի ազգային անվտանգության վարնելու իրավունքը բարձրացնեն։ Շաբաթը հստակեցրեց նաև, թե վերջին շրջանում կանխատեսվող թեկնածուներից ով կլինի տնից զրկվող բնակչի կամ կտրվող ծառի համար ոգի ելած ակտիվիստի կողքին։ Հայաստանի օմբուդսմենը դառնալու նպատակով պայքարի մեջ մտած 3 անձանց խորհրդարանը նախ լսեց պետաիրավական հանձնաժողովում, քննեց քաղբանտարկյալների հարցից մինչև մարտի 1 ու Ստրասբուրգի դատարան հասած գործերով տեսակետ ճշտեց ու քվեարկեց։ Խիզախկին Զարուհի Փոստանջանին քննարկման այսպես բնութագրեց մարդու իրավունքների պաշտպանի պաշտոնում պատգամավորին առաջադրած Էդմոն Մարուկյանը, բայց դա նրան հաղթանակ չբերեց։ Ամենաշատ քվեն ստացած արդարադատության փոխնախարար Թաթոյանին մնաց ազգային ժողովի առաջիկա քարորիայում փակ գաղտնի քվեարկությամբ հավաքել պատգամավորական ձայների 3/5-րդն ու դառնալ երկրի օմբուդսմենը։ Ես որևէ հարցից չեմ խոսափում։ Պորտֆելների բաշխում վերաբաշխումով կառավարական կաբինետը հարցն այլևս չհետաձգելու վճռականությամբ անցնող շաբաթ գործադրի սեղանին դրեց Արփասևան թունելի մի շարք վթարային հատվածների վերակառուցման խնդիրը։ Նախորդ աշնանը գետնի տակ իջնելուց հետո պարզ էր դարձել, նորոգումը պետք է արագացնել, այլապես տարեկան միջև 250 միլիոն խորանարդ մետր ջուր լիճ լցնելու հնարավորությամբ թունելախորշում հեղուկը եթե չպակասեցնեն, փլվելու է։ Ինչու աղետի սպասել, երբ կարելի է շինարարական աշխատանքն ու ֆինանսավորումն արագացնել և Սևան լրացուցիչ ջրաքանակ հասցնելով առանց բնապահպանական ճնշման ավելացնել ամռանը Արարատյան դաշտում ցամաքող այգիների ոռոգումը, շտապել է պետք կառավարության նիստին հայտարարեց վարչապետը։ Նախագահիդ քննարկել ենք, որոշումը կայացրել ենք, որ արագ վերանորոգենք լրացուցիչ մի մաս կա 5-600 մետր։ Միջազգային շուկաներից Երևան հասած լուրերը սփոփեցին այս ուրբաթ 2009 թվականից հետո առաջին անգամ նավթի գինը 1 օրում մոտ 13%-ով բարձրացավ։ Բորսաներում բրենդի ապրիլյան ֆյուչերսների $33 ցանկացումը տնտեսագետները վերագրեցին աշխարհում սև ոսկու պահանջարկի ավելացմանը հակառակ վառելիքի 2016-ի արդյունահանումը կրճատելու ՕՊԵԿ-ի նախնական հայտարարությանը։ Քաղաքագետները շտապեցին ռուսական ռուբլու կուրսը դոլարի նկատմամբ որոշակիորեն կայունացրած նավթային համերաշխությունը կապել Սիրիայի հարցով ձեռքբերված համաձայնության հետ։ Մեկ շաբաթվա մեջ Սիրիայում հրադադար կհաստատվի 5 ժամ բանակցելուց հետո հայտարարեցին Ռուսաստանի և ԱՄՆ արտգործնախարարները։ Նորապսակ Նադանն ու Հասանն էլ խաղաղության իրենց պահանջը ներկայացրին աշխարհին՝ ավերակների վերացված Հոմսից ֆոտոշարք։ Կյանքը մահից ուժեղ է։ Լուսնային օրացույցը վերջապես սկսեց հրեղեն կապիկի տարին։ Չինացիները գարնան չունք զեն տոնը նշելով բացեցին շաբաթը, այն փակեց քրիստոնյական մեր տոնացույցը։ Արտաքսման կիրակին ամփոփեց մեծ պահքի առաջին տասնորյակը։ Եկեղեցական հայրերը ծննդոց գիրքը մեջ բերեցին։ Արտաքսեց Աստված մարդուն Եդեմի պարտեզից, որ մշակի հողը, որից ստեղծվել էր։ Հերմինե Բաղդասարյան, Առաջին ալիք։